Ես Գևորգ Բուրնուսյանն եմ։ Ես Միքայել Ովանսյանը։ Ես Դավիթ Մարտիրոսյանը։ Ես Էդվարդ Ղազարյանը։ Ես Միքայել Ստեփանյանը։ Նարեկ Մարիա։ Մարի Տոնա։ Կալինե։ Արմինե։ Աֆի Ղևոնդյան։ Մարիաննա։ Արեկ։ Մարկ։ Քնելուց առաջ առաջին օրը։ Արտիրներից մի հատ տղակա, ով 2 տարեկան ասել է լողի ու լողան ինչ է հիմա չգիտի։ Հետա։ Այն որ կամերաներով միացրել էին, այն տրակտորով միացրել էին, մեխակս էս վազելով գնումած օտոկոստերի վրա, ասես Ջոն Սինայ ամս էս թռնմակ ուսերի վրա։ Մարկը մունաթով մեկի վրա նայում է։ Դրա երկար նայես։ Դերը որ ինչ որ մեկը սկսում է քնի մեջ տարբեր բաներ խոսալ։ Քնից ելնում է, ասում է մորս արել։ Ես գիշերներս մեկը սկսում է։ Բայց ես հիմա փոխելու ցանկություն, ինչ որ մի բան փոխելու ցանկություն չունեմ։ Ես էլ բան չփոխա, էստա շատ լավ է։ Ճամբարը իդեալականն է, տակստա ոչինչ չի փոխի։ Ես էլ, որովհետև ճամբարը իդեալական է։ Ավելի մարուժնի։ Ընկեր Աշխենին, ընկեր Գրիգին, ընկեր Վիկային, Միկոյին։ Ընկեր Վահին եմ ասել ես։ Միկոյին։ Ահա, Վահին։ Ընկեր Վահեն։ Նինային, Աննային, մեկ էլ ընկեր Աշխենին։ Նինային, Աննային, ընկեր Աշխենին, ընկեր Սելային, ընկեր Վիկային։ Ես սիրում եմ բոլորին։ Ես բոլորին էլ սիրում եմ։ Ես ժոկատավարներին։ Ես սիրում եմ ընկեր Վահեին։ Այն կողմը, երբ որ ինքը հրանգներ է տալի, լավ է ասել։ Ես սիրում եմ ընկեր Վահեի մեջ, որ ինքը ինձ անդադ վստահում է։ Ընկեր Վահեին, ընկեր Աշխենին շատ պոզիտիվ մարդիկ են։ Վատ կողմեր չունեն, լավ կողմերը, որ մարտական են, հոգատար, բարի։ Ընկեր Աշխենը վատ կողմեր չունի, ամենալավ կողմը, որ ինքը բարի դասատու ու կարանք հանգիստ բարի համար արխային չենք։ Որտեղ խնում ես, հեռախոսը տալիս են, որ զանգես մամային կամ պապային։ Բոլոր ջոկատավարներն էլ ունեն պլյուսեր, մինուսներ չունեն։ Ոչ մի պլյուս, ոչ մի մինուս չկա։ Հոլավ են հորս։ Ես խորուր կտամ չգաք ես Ճամբար։ Ալա։ Լավ, իսկ եթե լուր չխորուր կտամ գաք ես Ճամբար, որտեղ շատ լավ։ Ես խորուր կտամ, որ իրանց այդ քաղցրավենիկներ չբերեմ, որովհետև իմաստ չկա։ Թող բոլորը գան ես լավ Ճամբարին, որ գան, որովհետև այստեղ հավասարացնում։